Կինոսրա, համաշխարհային կինոյի ձեր տեղեկատուն։ Ողջույն Արմ ռադիո եթերում կինոսրահն է։ Այսօր ձեր ուշադրությանն եմ ներկայացնելու աշխարհահռչակ գերմանացի կինոռեժիսոր Վիմ Վենդերսին։ Իսկ եթե չեք հասցրել տեղեկանալ, թե ովքեր են այս տարվա ոսկե ծիրան կինոփառատոնի հաղթող ֆիլմերը, ապա բացմի թողեք այսօրվա մեր ռադիո եթերը եւ հետեւեք կինոնորություններին։ Կինոնորություններ։ Հուլիսի 14-ին Միխայել Հանեկեի «Սեր» ֆիլմով ազդարարվեց ոսկե ծիրանի 9-րդ միջազգային կինոփառատոնի փակումը։ 4 մրցութային ծրագրերում 1250 ներկայացված հայտերից ընտրվել էին 65 ֆիլմեր։ Այս տարվա կինոփառատոնի մրցանակակիրներն են. լավագույն խաղարկային ֆիլմ «Ոսկե ծիրան», մշուշում, ռեժիսոր Սերգեյ Լոզնիցա, Արծաթե ծիրան, հերվից սիրուն է երևում, ռեժիսորներ Անկա Մասնալ, Վիլհելմ Մասնալ, ժյուրիի հատուկ մրցանակ, Ամար, ռեժիսոր Խոսե Լուիս Տորես Լեյվա, լավագույն վավերագրական ֆիլմ «Ոսկե ծիրան», 5 կոտրված տեսախցիկ, ռեժիսորներ Էմադ Բուրնատ, Գի Դավիդի, Արծաթե ծիրան, Տունդրայի գիրքը, պատմվածք Վուկվուկայի փոքրիկ քարի մասին, ռեժիսոր Ալեքսեյ Վախրուշև, ժյուրիի հատուկ կարծիք, Բախմարով, ռեժիսոր Սալոմե Ջաշի։ Լավագույն հայկական խաղարկային ֆիլմ անվանակարգում «Ոսկե ծիրանի» արժանացել Նատալիա Բելիաուսկենեի «Եթե բոլորը» ֆիլմը, Արծաթե ծիրան հատուկ մրցանակին արժանացել է Վալերի Մասադյանի «Նանա» ֆիլմը։ Լավագույն հայկական վավերագրական ֆիլմ է ճանաչվել «Հայկական ռապսոդիա» ֆիլմը, ռեժիսորներ Կասյան Ատերհարությունյան, Սեզար Կանանյան, Գալիկ Անանյան։ Կարճամետրաժ ֆիլմերի կորիզ մրցույթ, «Ոսկե ծիրան», «Երբ մեռնեն գիշերը», ռեժիսոր Էդուարդո Մուրուտու, ժյուրի հատուկ կարծիք, պատահական միջադեպի աննշան մանրամասները, ռեժիսոր Միխայիլ Մեսցեցկի։ Ֆիպրեսի մրցանակ գանան առաջին անձրևները, ռեժիսորներ Սանո Սինձյուին եւ Էրլան Նուրմուհամբետով։ Էկումենիկ ժյուրիի մրցանակին արժանացել է Նատալիա Բելիաուսկենեի «Եթե բոլորը» ֆիլմը, իսկ էկումենիկ ժյուրիի հատուկ դիպլոմին ռեժիսոր Օշան Ալպերի «Ապագան ձգվում է հավերժ» ֆիլմը։ Հայաստանի ազգային կինոակադեմիայի մրցանակը շնորհվել է ռեժիսոր Սյուզան Խարտալյանի «Տատիկին դաջվածքները» ֆիլմին։ Բրիտանական խորհրդի մրցանակ, հայկական ռապսոդիա, ռեժիսորներ Կասյան Ատերհարությունյան, Սեզար Կանանյան, Գալիկ Անանյան։ Հայաստանի ֆիլմարտադրողների միության մրցանակ, Ֆիդելի հետ ինչ էլ որ լինի, ռեժիսոր Կորան Ռադովանովիչ։ Հրանտ Մաթևոսյան մրցանակին արժանացել է Տիգրան Ավետիքյանի «Վատ հայրը» ֆիլմը։ Վիմ Վենդերս, նոր կինոյի օրենսդիրը։ Գերմանացի հայտնի ռեժիսոր, սցենարիստ, լուսանկարիչ եւ պրոդյուսեր Վիմ Վենդերսը ծնվել է երկրորդ համաշխարհայինի ավարտից ամիսներ անց Դյուսելդորֆում։ Բժշկություն եւ փիլիսոփայություն ուսումնասիրելուց հետո մեկնում է Փարիզ արվեստի դպրոց ընդունվելու, սակայն չի ընդունվում։ Փարիզում հանդիպում է ամերիկացի նկարիչ ու փորագրող Ջոնի Ֆրենդլերին եւ սկսում փորագրությամբ զբաղվել։ Փարիզում 1 տարի ապրելով դիտում է 1000 ֆիլմ եւ որոշում է դառնալ կինոռեժիսոր։ 1967-ից 1970 թվականներին տարբեր ամսագրերում աշխատում է որպես կինոքննադատ։ Կինոդպրոցում սովորելիս նախքան իր ավարտական Ամառը քաղաքում ֆիլմը նկարել է մի քանի կարճամետրաժ ֆիլմ է նկարահանում։ Կինոկարիերան սկսում է Ամառը քաղաքում կինոյով որպես գերմանական նոր կինոյի դեմք։ Վենետիկի կինոփառատոնում ոսկե առյուծի արժանանում իրերի դրվածքը ֆիլմի համար։ Կաննի կինոփառատոնում ոսկե արմավենու արժանանում Փարիզ Տեխաս ֆիլմի համար եւ նույն փառատոնում ստանում է լավագույն ռեժիսոր մրցանակը Ցանկության թևեր ֆիլմի համար։ Եվրոպական համալսարանների ու փառատոների պատվավոր դոկտոր է, տեսահոլովակների եւ գրքերի հեղինակ, Եվրոպական կինոակադեմիայի նախագահն է։ Համագործակցել է ավստրիացի հայտնի գրող Պիտեր Հանդկեի հետ։ Նա Անտոնիոնիի ցնորված ինտելեկտուալիզմի իսկական ժառանգորդն է եւ Մարտին Սկորսեզեի հիմնած World Cinema Foundation-ի խորհրդի անդամներից մեկը։ Վենդերսի ֆիլմերի մեծ մասի օպերատորը Ռոբի Մյուլերն է։ Վենդերսի լավագույն ֆիլմերն են Ալիս է քաղաքներում, Ցանկության թևեր, Այնքան հեռու, այնքան մոտ, Փարիզ Տեխաս, Ամպերից այն կողմ, Բուենա Վիստա։ Der Triebfeder des Wachstums ist in diesem Fall Rehmund. Deshalb überzieht den Urwald. Walter Benjamin kaufte 1921 Paul Klees Aquarell Angeles. Նախքան կինոն բացահայտել է։ Ծնվել եմ բժշկի ընտանիքում, ինչ-որ պարտավորություն էի զգում հորս նկատմամբ եւ կարծում էի, որ ես նույնպես պետք է բժիշկ դառնամ։ Այդ որոշումը պետք է որ նրան ուրախացներ։ Մեկ կիսամյակ դասերին հաճախելուց հետո հասկացա, որ բժիշկ չեմ կարող լինել եւ հորս ասացի, որ գնում եմ Փարիզ նկարչություն սովորելու։ Կարծում էի, որ բոլոր իսկական նկարիչներն այնտեղից են սկսել։
Փարիզում մեծ դժվարությունների հանդիպեցի, չկարողացա նկարչական դպրոց ընդունվել։ Փոխարենը հանդիպեցի մի ամերիկացի նկարչի, որն արվեստանոց ուներ։ Այնտեղ նկարչություն սովորելուց բացի քանդակներ ու փորագրություններ էլ էի անում։ Փարիզում ապրում եմ մի փոքրիկ սենյակում, որտեղ ձմեռն անտանելի ցուրտ էր, դա ինձ ստիպեց ելք փնտրել։ Սինեմաթեքում կինոներ էի դիտում, տոմսը 1 ֆրանկ էր, իսկ երեկոյի ընթացքում 6 ֆիլմ էին ցուցադրում։ Ես այդքան գումար չունեի, ուստի ամեն ֆիլմի ավարտից հետո թաքնվում էի զուգարանում։ Հետո պատահաբար թերթում կարդացի, որ Գերմանիայում կինոդպրոց է բացվելու։ Թողեցի Փարիզն ու վերադարձա Գերմանիա։ Ցանկանում էի 16 մմ ժապավենով կինոխցիկ գնել կինոդպրոց ընդունվելու համար։ Գրավ դրեցի իմ 10 տարվա սաքսոֆոնը, որ կարողանամ մի քանի րոպեանոց ֆիլմ նկարահանել։ Մեզ մոտ էլ ինչպես բոլոր կինոդպրոցներում սովորեցնում են ամեն ինչ բացի կինո նկարահանելուց, սակայն չեմ կարող ասել, թե շատ վատ ժամանակներ էին։ Հակառակը, բոլորս իրար շատ էինք օգնում այս կամ այն մտահղացումն իրականացնելու համար։ Դատարկ կինոդահլիճի դառնությունը։ Ընկերոջս հետ պատրաստվում էինք նկարահանել, թե ինչպես է գնացքն անցնում։ Սրանով ուզում էինք էքշն ասածը ցույց տալ, որը տևելու էր 4 րոպե։ Ականջս դրել էի ռելսերին եւ սպասում էի, թե երբ է լսվելու գնացքի ձայնը։ Պետք է ընկերոջս նշան տայի, որ հենց այդ պահին վազեր գնացքի դիմացից ու նկարահաներ այդ տեսարանը։ Երբ գնացքը վերջապես մոտեցավ, ընկերս կինոխցիկով վազեց գնացքի դիմացից, հազիվ փրկվելով։ Մենք 4 րոպեանոց ֆիլմ էինք նկարահանել, որն ընդհանրապես ոչ ոք չհավանեց, իսկ մեզ հետաքրքիր էր թվում։ Երկրորդ փորձը հեռախոսախցիկում էր, առաջին իսկ վայրկյաններից խոսափող նոթի մեջ ճոճվում էր եւ կրկին միայն մենք էինք հիացած։ Հետո 2.5 ժամանոց ֆիլմ նկարահանեցի, որտեղ մի քանի երկխոսություն կար։ Ֆիլմի ցուցադրության ժամանակ շրջվեցի ու տեսա, որ կինոդահլիճում ոչ ոք չէր մնացել, անգամ կինոմեխանիկն էր հեռացել։ Այն ժամանակ, երբ ինչ-որ մեկն ասում էր, թե ֆիլմում այս կամ այն պատկերն իրեն շատ դուր է եկել, ինձ քաջալերված էի զգում։ Սակայն հիմա 30 տարի անց, երբ մարդիկ ինձ նման բան են ասում, ես հասկանում եմ, որ ինչ-որ մի բան լավ չի ստացվել։ Փարիզ, Տեխաս։ Կոպոլայի հրավերով 1978-ին մեկնեցի ԱՄՆ համետ ֆիլմը նկարահանելու։ Կոպոլոն այդ ֆիլմի պրոդյուսերն էր եւ տարաձայնություններ ծագեցին նրա հետ։ Ֆիլմի նկարահանումները ձգվեցին 4 տարի։ Ղեկավարներն ինձ ասում էին, որ ֆիլմի համար պետք է անհապաղ կոմպոզիտոր գտնել, եւ եթե ես դա չանեմ, նրանք ստիպված կլինեն դա անել իմ փոխարեն։ Ես ասացի, որ արդեն գիտեմ թե ով է լինելու այդ մարդը եւ տվեցի Ռայ Քուդերի անունը։ Իսկ նրանք զարմացած ինձ նայեցին ու ասացին, որ նա սոս գիտարահար է, միշտեր կոմպոզիտոր է անհրաժեշտ։ Ես շատ էի ազդվել այդ մեժումից եւ ներողություն խնդրեցի Ռայից, որին արդեն նախնական հույս էի տվել։ Ռային խոստացավ, որ իմ սեփական ֆիլմ անելիս անպայման իր հետ եմ համագործակցելու եւ այդպես էլ եղավ։ Հենց Ռայ Քուդերը հեղինակեց Փարիզ, Տեխաս ֆիլմի երաժշտությունն ու անմոռանալի հնչյունաշարը, որն նրան մեջ ճանաչում բերեց։ Անտոնիոնիի հետ ամպերից այն կողմ։ Միքելանջելո Անտոնիոնին չէր կարողանում խոսել եւ ոչ մի պրոդյուսեր չէր ցանկանում նրա հետ գործ ունենալ։ 1995-ին մինչ նկարահանում էինք ամպերից այն կողմ ֆիլմը, հայտնվեց մի ֆրանսահայ, որը համաձայնեց ֆինանսավորել այս նախագիծը։ Ինձ իրականում կանչել էին, որ վերահսկեի նկարահանում եւ փոխանցեի Անտոնիոնիի ցուցումները։ Նա երբեք չգիտեր, թե հատկապես ինչ է ուզում նկարահանել։ Նա գալիս էր նկարահանման վայր, մի քանի րոպե ընկնում էր մտքերի մեջ եւ նկարահանելու հրահանգ էր տալիս։ Ես ունեի կինոռեժիսորի իմ պատկերացումները, թե ինչպես արժի նկարահանել տվյալ դրվագը։ Նա միշտ սկզբից էր սկսում եւ հետևում էր հերթականությանը, ինչը որոշ առումներով այնքան էլ ճիշտ չէր։ Ես երբեմն կարծում էի, թե նա հաստատ կխճճվի, բայց ի զարմանս ինձ նա անհնարին էր անում։ Անտոնիոնին կինոյի իսկապես մեծ վարպետ էր։ Տատիկի զուգագուլպաները։ Ցանկության թևերը նկարահանելիս ես բավական պատրաստված էի։ Ունեի տեղանքի շատ լուսանկարներ եւ դրանք փակցրել էի մեծ պատի վրա։ Մեջտեղում սև գիծ էի քաշել, որ սահմանը չանցնեմ։ Ընդհանրապես 4 շաբաթ նկարահանելու բյուջե ունեի, բայց ամեն օր այդ սև գիծն անցնում էի, քանի որ ամեն մի օր մի քանի մտքեր էին ծնվում։ Ես շատ լավ հասկանում էի, որ միայն Հանրի Ալեկանն է կարող նկարահանել այս ֆիլմը։ Նա արդեն թոշակի էր անցել, բայց ես հաստատ որոշել էի միայն նրա հետ անել այս ֆիլմը։ Գնացի նրանց տուն, ինձ դիմավորեց նրա կինն ու ասաց, որ Հենրին վերջապես սպասված հանգստի է անցել։ Հենրին ասացի, որ ուզում եմ կինո նկարահանել, իսկ նա ասաց, որ ինքն այլևս չի աշխատում։ Բայց հետաքրքրվեց, թե ինչ ֆիլմ եմ անելու, ասացի անտեսանելի հրեշտակների մասին։ Անտեսանելի բառը լսելուն պես տեղից վերցածկեց։ Ես համաձայն եմ, ասաց նա։ Անտեսանելի բառն ամեն ինչ փոխեց։ Հետո նա ձեղնահարկից մի հին ճամպրուկ բացեց, որի մեջ իր տատիկի հին զուգագուլպաներն էին 50 տարվա թարմության։ Մենք այդ զուգագուլպաները որպես ֆիլտր էինք օգտագործում։ Հաճախակի օգտագործելուց դրանք պատռվեցին։ Մենք չկարողացանք այդպիսի հին զուգագուլպաներ գտնել, Հենրին արտասվեց։ Մոնտաժի վարպետը։
2.5 ժամանոց ֆիլմից ցուցադրությունից հետո ինձ մոտեցավ մի երիտասարդ ու ասաց, որ ինքը գիտի, թե ինչ պետք է արվի այս ֆիլմի հետ։ Այն անպայման պետք է մոնտաժել, քանի որ չափազանց երկար է։ Իսկ ես մինչ այդ չէի համարձակվել իմ ֆիլմերը կտրտել, կարծում էի դրա իրավունքը չունեմ։ Ֆիլմը մոնտաժվեց, դարձավ 100 րոպե։ Նա կտրում էր ինձ դուր եկած կադրի հենց մեջտեղից, ես բղավում էի, փորձում խանգարել։ Մենք միշտ վիճում էինք իրար հետ։ Հետո պարզվեց, որ նա մոնտաժող չէ, այլ գերմանացի հայտնի մոնտաժողի օգնական։ Ժապավեններ համարակարելով է միայն զբաղվել եւ ոչ մի անգամ իրական մոնտաժ չի արել։ Հիմա արդեն երկար տարիներ ընկերներ ենք ու իմ գրեթե բոլոր ֆիլմերը նա է մոնտաժել։ Նա իսկական վարպետ է։ Եվրոպական կինո։ Այսօր Եվրոպայում 50-ից ավել ազգերից բաղկացած կինոպրոդյուսերական կենտրոններ կան, որոնց մի մասը տարեկան 5 ֆիլմ է թողարկում, մյուս մասը 200 եւ այսպես շարունակ։ Սակայն կարևորը քանակը չէ։ Օրինակ, եթե ես որպես կինոբեմադրիչ կարողանամ ճիշտ զգալ Հայաստանի ժամանակի զարկերակն ու նկարեմ այնպիսի ֆիլմեր, որոնք մշակութային առումով միայն Հայաստանի պատմությանն են, բնորոշ մեծ բացահայտում կլինի։ Եվրոպական կինոյի բացառիկությունն էլ հենց մեր տարածքն է, որովհետև մենք յուրահատուկ ֆիլմեր ենք անում, որ միայն մեզ հետ կարող են պատահել, որոնք բնորոշ են մեզ ու հենց այստեղ են տեղի ունենում։ Հայաստանում ճամփորդելու սորերին շատ հիանալի վայրերում եմ եղել եւ տարածքով փոքրիկ այս երկիրն իմ սրտում մեծ տեղ ունի։ Արավերդին է տպավորվել իմ մեջ։ Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել, բայց տպավորությունները ճիշտ ընկալելու դեպքում գուցե մի հետաքրքիր բան ստացվի։ Կյանքը փոխելու դրդապատճառը։ Մարդու կյանքը ժամանակ առ ժամանակ հավանաբար կրում է հենց կինոյի ազդեցությունն ու փոխվում։ Կինոն ու երաժշտությունն իմ կյանքն էլ են փոխել։ Երևի իմ ֆիլմերը շատ մարդկանց էլ են փոխել, եւ կինո նկարահանելու ուրիշ ավելի լավ դրդապատճառ ես չունեմ։ Այսօրվա համար այսքանը, մինչ հանդիպում։ Կինոսրահ, համաշխարհային կինոյի ձեր տեղեկատուն։